Բարիօր հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, դուք լսում կամ դիտում եք լրատվական ռադիոն 106 եւ 5 հաճախականությամբ Երևանում, իսկ Արցախում 101 եւ 5 հաճախականությամբ։ Թարմողեղովն ենք սկսում առաջին խոսափողի մոտ հյուրընկալել եմ հանրային եւ քաղաքական գործիչ, ինչպես նաեւ ժողովրդավարական հարթակ հիմնադրամի տնօրեն Գարեգին Միսկարյանին, իսկ երկրորդ խոսափողի մոտ Մոնիկա Մամյանն է աշխատելու։ Բարիօր, պարոն Միսկարյան, ուրախ եմ, որ այստեղ եք։ Ես կուզեմ, որ մենք սկսենք հենց հարթակի գործունեությունից, ինչով է զբաղվում այս հարթակը և ովքեր են կանգնած այս գործունեության կուլիսներում, այսպես ասած։ Նորից ողջույն, հարթակը զբաղվում է, ինչպես անունը հուշում է, ժողովրդավարության հաստատմամբ, այսինքն ժողովրդավարական հարթակ է, որտեղ են անհատները, են հասարակական կազմակերպությունները, են քաղաքական ուժերը, որոնք նպատակ ունեն Հայաստանում ունենալ տեսնել ժողովրդավար պետություն, համագործակցության եզրեր են գտնում այդ հարթակի շրջանակներում, համատեղ պրոյեկտներ, և ձգտում ենք արդյունավետությունը մեր առանձին կատարած աշխատանքների ավելացնել։ Ինչով ենք հիմա զբաղվում, բացի այն, որ փորձում ենք աջակցել տարբեր պրոյեկտների առանձին, որը մերը չի։ Ինչ պրոյեկտների մասին է խոսքը։ Կրթական, սոցիալական, հիմնականում կրթական, բայց մենք հիմա ինքներս ենք նախաձեռնել մի պրոյեկտ, որտեղ որի նպատակն է ստեղծել մեդիա կոնտենտ, որը կօգնի մեզ ինքնորոշվելու և որը կտանի դեպի հանրության որոշակի քաղաքականացման լավ իմաստով, այսինքն քաղաքականության մասին պատկերացումները փոխելու և եթե մի բառով ասենք, ինքնակրթության հարթակ կարող է դառնալ այդ բովանդակությունը, որը մենք տալու ենք, նպաստելու է դրան։ Շեշտը, այսինքն դնում եք հիմնականում երիտասարդների վրա։ Ոչ միայն երիտասարդների, բայց առավելապես երիտասարդների, որովհետև երկու պետք է հասկանալ, որ ժողովրդավար պետություն ունենալու համար, քանի որ հիմա մենք շատ զրոյական վիճակին մոտ ենք այդ առումով, մենք պետք է դնենք երկու հեռահար նպատակներ և մոտահար, հա, մոտակար նպատակներ։ Հեռահար նպատակների մեջ մտնում է այսօրվա երիտասարդներին կրթելը այդ առումով, իրենց սովորեցնելը, որպեսզի նրանք լինեն ավելի արժեքային և ավելի լավ պատկերացնեն այն խնդիրները, որոնք մենք ժամանակին չենք կարողացել գիտակցել և պատկերացնել իրենց տարիքում։ Մյուսը դա ավելի բարձր տարիքի մարդկանց, ովքեր արժեբանական առումով ավելի ժողովրդավար են և ցանկություն ունեն մասնակցելու հանրային կյանքի կազմակերպմանը ու Հայաստանի կայացմանը, իրենց հետ աշխատանքն է և իրենց հետ համագործակցությունը։ Պարոն Միսկարյան, քաղաքականության մասին այդ ամեն ինչը օբյեկտիվորեն մատուցելը Հայաստանում դժվար չէ։ Շատ դժվար է, բայց անհնար չի, մեծ ռեսուրս և էներգիա է պահանջում այդ ամեն ինչը, պարզ ճշմարտություններ անընդհատ ապացուցելու համար, հա։ Բաներ կա, կարծրատիպեր կա, որ մարդկանց մեջ խորացել, նստված կատվել ու դրանց դեմ գնալը շատ դժվար է։ Դրա համար ես ձեզ ասեմ, մենք ընտրել ենք նվազագույն դիմադրության ճանապարհը, այսինքն մենք փորձում ենք համագործակցել ենք մարդկանց հետ, ովքեր հակված են լսելու և ցանկություն ունեն փոփոխություններ տեսնելու, ոչ թե ամենկերպ կարճած են եղածից և հուսալքված են, հույսները կտրված են, այդ տեսակ մարդկանց հետ գոնե այս փուլում աշխատել անհնար է։ Իսկ այս կրթական ծրագրի մասին, որ խոսում եք, ինչպես կարող են միանալ, եթե ցանկություն կա։ Տեսեք, հիմա այդ նյութերի թվայնացման, նկարահանման փուլն է ընթանում, զուգահեռ կայք ենք պատրաստում, որտեղ այդ նյութերը տեղադրվելու են և բոլոր ցանկացողները, ովքեր հետաքրքրված կլինեն, իրենք կարող են այդտեղից ստանալ այդ ինֆորմացիան։ Երկրորդ փուլով, երբ որ այդ նյութերը պատրաստ կլինեն, նախաձեռնելու ենք ակումբներ մարզերում, որտեղ այդ նյութերի հեղինակները
իրենք անձամբ մասնակցելու են քննարկումներին, այսինքն այն մարդիկ, ովքեր այդ նյութը նայել են եւ կոնկրետ թեմայի վերաբերյալ հարց ունեն, իրենք հենց առաջի ձեռք այդ գիտնականից կարող են ստանալ պատասխանները իրանց ուզող, դա երկրորդ փուլում այդ շրջագայությունների եւ նրանց կազմակերպման հարցն են լուծելու, երրորդ փուլով ցանկություն կա ունենալ առավել ակտիվ եւ ինտենսիվ քաղաքացիների զբաղկացած քաղաքական դպրոց կամ ավելի խորը գիտելիք տալ այն մարդկանց, ովքեր տեղական ինքնակառավարման մակարդակում կամ համապետական կցանկանան մասնակցել որոշումների կայացմանը։ Այսինքն քաղաքականության նոր դաշտ եք ստեղծում։ Փորձում ենք ստեղծել նոր քաղաքական միջավայր, նոր քաղաքական առողջ ուժեր, որոնք կվերափոխեն այն քաղաքական կոչվածը, ինչ որ հիմա կա եւ ինչ որ հիմա չափազանց ապակաղաքական է։ Հարթակի հետ կապված մի հարց էլ, հետո անցնենք ներքաղաքական զարգացումներին։ Այս պահին հարթակում մոտ քանի հոգի, այսինքն թիվը մեծ է մասնակ անդամների։ Հարթակը ինքը հիմնադրամ է, այսինքն հիմնադրամի մեջ կան հոգաբարձուներ, 7 հոգի են հոգաբարձուները, այդպես անդամագրում չկա։ Մենք ուղղակի աշխատանքները համակարգելուց տարբեր ձևով համագործակցում ենք տարբեր կազմակերպությունների եւ անհատների հետ։ Օրինակ 5 րոպեստեղ մտնելուց առաջ տվել եմ հարթակի կողմից ռազմամարզական կրթարանների ասոցիացիայի հիմնադրման հետ կապած հարթակի այդ փաստաթուղթը, որը հավաստում է, որ մենք հիմնադիր ենք եւ ցանկանում ենք հիմնադրել։ Այսինքն տարբեր են, շատ տարբեր են այն բոլոր ասպարեզները, որտեղ մենք մասնակցում ենք, բայց իրենք ընդհանուր ունեն միավորող բան, դա ժողովրդավար Հայաստանի Հանրապետություն ունենալն է։ Շնորհակալ եմ, անցումը գուցե շատ կտրուկ լինի, բայց ուզում եմ վերադառնալ Հատիս լեռան վրա կառուցվող Արցանի պատմությանը։ Դուք բավականին ակտիվ եք այդ իմաստով եւ ընդհանուր շատ հայտարարություններ եղան այս շրջանում, ընդհանուր ամփոփելով էս ամենը, ինչ սպասում ունենանք Հատիսի հետ կապված, Մանու Իսկարյան։ Ես կասեմ, որ այդ անցում չկա ընդհանրապես, դա նույն ժողովրդավարության թեմայի շարունակությունն է եւ այն պայքարը, որ կամ այն բողոքի ձայնը, որ մենք բարձրացնում ենք, դա հենց Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավար ինքնիշխան իրավական պետություն ունենալուն միտված բողոքի ձայնը, այսպես ասած, որովհետև կոնկրետ Հատիսի հետ կապված, տեղի հետ կապված բազմաթիվ երկու եւ ավելի օրենքներ են խախտվել, եթե ոչ ավելի շատ էլի, որովհետև այդտեղ դեռ քննություն պետքա ընդանա, եւ որը ինքնստինքյան ենթադրում է, որ Հայաստանի Հանրապետությունում օրենք չի գործում, եւ նորից մենք վերադառնում ենք նախկին հին ու բարի դաբրոների դաշտ, եւ դա ինչ խոսք շատ վատ է, մեղմ ասած, շատ մտահոգիչ է, եւ այստեղ իրականում խնդիրը գնում է մեր իրավունքների պաշտպանության համար, առավելապես հետո նոր արդեն բնապահպանական է իր բնույթով։ Բնապահպանական առումով ինչ խնդիրներ ընդհանրապես կառաջանան։ Բնապահպանական առումով դա մասնագետներ պետք է ասեն, որովհետև շմակ պետք է իրականացվի, պիտի իրականացվեր, եթե այդ տարածքը չլիներ բնության հուշարձան, բայց քանի որ բնության հուշարձանա, ըստ էության այդտեղ այն ինչ նախատեսվում է, ուղղակի բացառվում է, որ կառուցվի օրենքի շրջանակներում։ Մի ճանապարհ կա, որ բոլոր օրենքները փոխեն այնպես, ինչպես իրենց է հարմար, եւ նախկին օրենքները, նախկին խախտումները, որ արդեն իսկ եղել են, դրանց վրա աչք փակեն, այսինքն եւ դատախազությունը, եւ դատարանները, եւ իրապապահ ամբողջ համակարգը, եւ տարածքային ինքնակառավարման մարմինները այդ քայլերով ցույց կտան, որ պատկանում են մի հոգու, Նիկոլ Փաշինյանին, որը կառավարության նիստին հայտարարություն արեց, որ ինքը իր հավանությունն է տալիս այդ ծրագրին, եւ
բոլոր մարմինները այսպես լռում են։ Եթե չեն էլ լռում, որոշ բացառություններով, օրինակ մշակույթի նախարարությունը հայտարություն տարածեց և շրջակա միջավայրի նախարարությունը հայտարություն տարածեց, այդուհանդերձ պետք է ասել, որ այդ հայտարարությունները անատամ հայտարարություններ են, ոչ մի բան չասող, այսինքն տեղի ունեցել հանցագործություն, իրենք ինչ-որ կոչ են անում շարունակել այդ հանցագործությունը, այն դեպքում, որ պետք է պահանջել պատասխանատվության ենթարկել մեղավորներին։ Չեք կարծում, պարոն Միսկարյան, որ սա փաստում է, որ կառավարությունը ինքնուրույն է ցանկացած որոշում կայացնում անջատ բոլոր կառույցներից, այսպես ասած։ Դե կառավարությունը ինքնին կառույցների ամբողջություն է, հարցը այն է, թե ինչպես են կայացվում այդ որոշումները և որքանով են այդ որոշումները բխում այն օրենքներից, որով մենք կազմակերպում ենք մեր կյանքը։ Ես կարծում եմ, որ այս գործընթացը ցույց է տալիս, որ այն մարդիկ, ովքեր այնտեղ որոշում են կայացնում, իրենք թքած ունեն այդ օրենքների վրա։ Ավելին ասեմ, ես սկսում եմ կարծել, ավելի եմ համոզվում, որ այդտեղ կա կոնկրետ հովանավորչության դեպք, որովհետև այդ հայտարարությունը, որ արվեց, այդ հայտարարությունից առաջ արդեն շինարական աշխատանքներ կատարվել էին, և պատկան մարմինները պարտավոր էին ոչ թե կառավարության նիստում հայտարարություն անել և այդ բառը չգիտեմ հայերեն ոնց ասել, դաբրոտալ, հա, այդ հայերեն չկա էլ դա, այլ պիտի գործ հարուցած լինեին, պիտի վարչապետը կանգներ և ասեր, ես ինչ եք անում, ընկերներ, ես դուք ոնց եք վերցրել և բնության հուշարձանը ավիրել, պատմամշակութային հուշարձանը, որ գագաթինա ավիրել, այն դեպքում, որ ոչ մի օրենքը արգելում է, ուղղակի արգելում է, պիտի կանչեր այդ իրենց մարզպետին, ասեր, գնացեք մի հատ տարածքային ինքնակառավարման մարմինների հետ խոսեք, տեսեք այդ օտարումը ոնց է եղել, դատախազություն պիտի դիմեին, չգիտեմ, այսինքն պիտի պաշտպանեին օրենքը, ոչ թե փորձեն շրջանցել և անել են ինչ անում են, հա։ Այն, որ օրենքները այսքան խախտվում են, արդյոք դա նաև պատճառ չէ, հետևանք չէ նրա, որ հասարակությունը չի արձագանքում այս ամեն ինչին այնպես, ինչպես որ պիտի արձագանքի։ Այո, բայց ամբողջ հասարակությունը չի կարող ամեն ինչին միշտ արձագանքել, այդտեղ է, որ կարևոր է քաղաքացիական հասարակության տեղը, դերը, և իհարկե դե ինչ խոսք իրավապահ մարմիններն էլ իրանց գործը պետք անեն, բայց քանի դեռ հանրության մեջ չկա կրիտիկական թվով մարդկանց համախումբ, որը իր իրավունքների համար կպայքարի և կպարտադրի, որպեսզի կառավարող ուժը, կառավարիչները հետևեն օրենքի տառին, ապա մենք միշտ ունենալու ենք դեպի օլիգարխիկ և ավտորիտար համակարգ ձգտող կառավարիչների, այսինքն ինքը ինքնաբերաբար չի գնալու դեպի ժողովրդավարացում պետությունը, եթե դրա անհրաժեշտությունը չի զգում և դրա պահանջը չի ձևակերպում այդ քաղաքական շերտը, որը պիտի ունենա ցանկացած ժողովրդավար պետություն։ Առաջարկը ծնում է պահանջարկ, այսպես ասած։ Եվ կուզենայի ես իմաստով փորձել հասկանալ, արդյոք այդքան, որ ասում են, սա տուրիզմի զարգացման համար նպաստավոր է և այլն և այլն, իսկապես սա կարող է այդ ուղղությամբ գոնե որևէ արդյունավետ գործ կատարել մեր պետության համար։ Գիտեք, ցանկացած տեղում էլ, որ դնեք պետության գույքը, կոպեկներով օտարեք, առավել ևս հուշարձանը, օրինակ պատկերացրեք Գառնուձորում մի հատ լավ օբյեկտ սարքի մեր հարգարժան, ասենք համապատասխան օլիգարխներից մեկը, կզարգացնի դա տուրիզմը, թերևս սա ինչ-որ մի չափով, ինչ-որ մարդիկ, որոնք ստամոքսի հետ խնդիր չունեն, կգնան Գառնուձորում, բացի այդ քարեր նայելուց, ասենք նաև ստամոքսը լցնելու, հիմա այդ 10 միլիոնային ասում դոլարով ինչքան ներդրում է արվում, կզարգացնի դա, դե ինչ-որ մի չափով, հա, ոնց էլ չլինի, մարդիկ կլինեն, որոնք գնան այդ բետոնը տենալու, բայց հարց այն է, որ դա ինչ ենք մենք հասկանում տուրիզմ ասելով, մենք նկատի ունենք ներգնա տուրիզմը, թե ներքին տուրիզմը զարգացնելը, մենք դրանով ում ենք ուզում խափենք բերենք Հայաստան,
տուրիստը Հայաստան առավելապես գալիս է եւ պետք է գա հայ մարդու համար։ Այստեղի հարաբերությունների որակը, այստեղի մարդկային անմիջականությունը, այստեղի այո, այդ ամեն ինչը մարդով է դառնում արժեք։ Եթե մենք մարդուն չենք արժևորում, իսկ մենք եթե մարդու իրավունքները ոտնահարում ենք, մարդուն չենք արժևորում, եթե մենք օրենքի առաջ ունենք արտոնյալներ, մարդուն չենք արժևորում, եթե մենք չենք ձգտում արդար միջավայր ստեղծել, մարդուն չենք արժևորում, եւ այդպես հազար այդպեսի դրվակ կա, որ կարելի է թվարկել, ապա այստեղ տուրիստ հալավ ասենք 1000 հոգի լավել եկավ։ Պատկերացնու եք, այդքան մարդ այստեղից արտագաղթելու այդ անարդարության պատճառով։ Դե ականհայտորեն Պարոն Միսկարյան, ընդդիմությունը վստահ է, որ երբ իրենք սեպտեմբերից կրկին սկսեն պայքարը, ասենք խորհրդարանական ընդդիմությունը, խորհրդարանական ընդդիմությունը վստահ է, որ պարզապես անհնար է խորհրդարանական ասել այս մասին, որովհետև խորհրդարանում ներկա չեն պարզապես։ Ոչինչ, բայց ամեն դեպքում այո, ոչ մեկը ներկա չի։ Խորհրդարանական ընդդիմությունը վստահ է, որ սեպտեմբերից, երբ սկսեն պայքարը, ամեն դեպքում միացողների թիվը պայքարին ավելի մեծ է լինելու։ Ձեր տեսակետն է հետաքրքիր, արդյոք այսքան դադարից հետո եւ ընդհանրապես դադարները չեն խանգարում նման գործընթացներին ավելի ակտիվացնել։ Ես չգիտեմ, երբ ձեր տաղավարում ենք դրա մասին խոսել, խորհրդարանում գոյություն ունեցող արկա քաղաքական ուժերը, ես շատ մտերիմներ ունեմ իրանց մեջ, ընկերներ ունեմ, բայց դա բացարձակ կապ չունի մեր օբյեկտիվ իրականության հետ եւ պետքա ճիշտ գնահատական տալ։ Իրենք առանձին գուցե նաև շատ լավ մարդիկ են եւ ընդ որում եւ ընդդիմության, խորհրդարանական ընդդիմության մեջ ունեմ միանշանակ այդ հարցը եւ հա եւ կառավարող ուժի, բայց պետք է հասկանալ, որ այն ինչ որ կատարվում ազգային ժողովում քաղաքական առումով մեր պետության հետ կապ չունի, մեր պետական շահի հետ կապ չունի, պետականության կերտման հետ կապ չունի, ժողովրդավարացման հետ կապ չունի։ Այնտեղ մի խումբ մարդկանց եւ ընդդիմադիրների կողմից եւ իշխանավորների կողմից պայքարն է իշխանության համար, զուտ պայքար իշխանության համար, թե ինչպիսի Հայաստանն են ուզում իրենք կառուցել, դրա մասին խոսք չկա։ Եթե դուք ուշադիր եք հետևել, իսկ ես վստահ եմ, որ ուշադիր եք հետևել, այն փոխադարձ մեղադրանքները, որ հնչում են, դրանք ապագայի հետ կապ չունեն, հասկանում եք, դրանք անցյալ ու մարված քայլերի գնահատականներ են, որով մեկը մյուսին փորձում է ավելի սևացնել, որ ինքը մի քիչ լավ է երևա, մոխրագույն երևա, մոխրագույն ուժերով մենք պետություն չենք կառուցելու։ Դրա համար պետք է հասկանալ, որ այն մարդիկ, ովքեր ընտեղ են, իրենք անում են այն, ինչ կարողանում են եւ այն, ինչի ընդունակ են։ Մենք որպես հանրություն պետք է ուժ գտնենք մեր մեջ ձևավորելու նոր քաղաքական մշակույթ, նոր քաղաքական էլիտա, նոր քաղաքական շերտ, նոր քաղաքական սերունդ, որը արժեբանորեն կտրուկ կտարբերվի նրանցից, ովքեր եղել են մինչև հիմա այս 30 տարիների ընթացքում, ես էլի անհատներ չեմ վերցնում, այլ ամբողջականությունը, եւ այդ տարբերությունը կբերի պետության կայացման ու զարգացման։ Դե ակնհայտորեն դրանով հասարակությանն են փորձում մանիպուլացնել, եթե կարող ենք այդ բառը օգտագործել, կամ հասարակության հույզերի, զգացումների վրա ազդել։ Ինչքան ժամանակ է մեզ պետք, որպեսզի հասարակությունը գա ընդգիտակցման, որ սա ճիշտ երկրի, լավ երկրի հիմքը չէ եւ պիտի փոփոխություն անել, այսինքն որևէ կողմի հոսանքով չգնալ, այսպես ասած։ Նայեք, ժողովրդավարությունը ինքնին այնպիսի մի համակարգ է, որ անընդհատ զարգացման, փոփոխման, տրանսֆորմացիայի է ենթարկվում տարբեր ժողովուրդների մոտ, տարբեր ձևով, տարբեր ինտենսիվությամբ, եւ մենք որպես հանրություն, եթե ուզում ենք ժողովրդավար պետություն ունենալ, պետք է հասկանալ, որ չկա այդպիսի մի կետ, որի դեպքում մենք ասենք, այ, ահա, մենք վերջապես ունեցանք ժողովրդավար պետություն, հիմա կարող ենք ոչ մի բան չանել։
Ոչ, դա անընդհատ պայքար է, անընդհատ մրցակցություն է, անընդհատ զարգացում է, որը շարունակական պիտի լինի։ Հիմա այդ առումով ժողովրդի իրավագիտակցությունը, հանրության իրավագիտակցությունը անընդհատ բարձրացնելու կարիք կարող է լինել, կրթության որակը բարելավելու կարիք անընդհատ կարող է լինել և լինելու է։ Եվ օրինակ սկանդինավյան պետություններում, կարծեմ Դանիայում, այդ իրավագիտակցության աստիճանը 80% է քաղաքացիների, այսինքն իրենց հեշտ չի մանիպուլացնել։ Ես հիմա ենթադրենք, այդ թիվը չեմ էլ ասել, այնտեղ բարձր է, և ինչու է բարձր, որովհետև դպրոցը ավարտող աշակերտը քաղաքագիտական և հասարակագիտական ավելի մեծ գիտելիք ունի, քան մեր որոշ քաղաքագետներ, վերլուծաբաններ։ Այսինքն տերմինների, արժեքների, մոտեցումների առումով այդ մարդիկ փոքրուց սովորում են, և իրանք այդ պետությունը պատկերացնում են նենց, ոնց որ պատկերացնում են օրինակ իրանց տունը, գիտեն որտեղ ինչ ա դրած և որը ինչի համար ա։ Մեր մոտ չկա այդ, և երբ կունենանք մենք այդ 80%-ը, դա դժվար է ասել, մյուս կողմից պետք է հասկանալ, որ անհրաժեշտ էլ չի, որ 80% լինի, որպեսզի դու կարողանաս սկսել ժողովրդավար պետություն սարքել և այդ կրթական ռեֆորմներն անես, որպեսզի սկսես գնալ դեպի այդ 80%-ը։ Իմ գնահատմամբ դա 1% հանրությունն է, 20,000 մարդ, որը այդ հարցերի պատասխաններն ունի, այ ինչա պետություն, ինչա հայրենիք, ինչա ժողովրդավարություն, ինչա իրավունք, ինչա օրենք, և էլի տենց մի 10 հարց, և ինքը այդքանը իմանալով հանգել այն գիտակցության, այն մտքին, որ իր անմիջական մասնակցությամբ միայն հնարավոր է հասնել այդպիսի պետության, որպիսին ինքը ուզում է, ինքնիշխան, իրավական, ժողովրդավարական, սոցիալական պետություն։ Այդ հարցերի պատասխանները իմացողները վստահաբար շատ քիչ տոկոս են կազմում։ Այո, և ժողովրդավարական հարթակ հիմնադրամի առաքելությունը, այսպես ասած, հենց մարդկանց օգնելն է, որպեսզի գտնեն այդ հարցերի պատասխանները։ Խնդիրը նրանում է, կներեք, որ այդ հարցերի պատասխանները այդպես դրած չի և միանշանակ չի, մարդու ամբողջ այդ իր աշխարհընկալ ման արժե համակարգի մտահորիզոնի արդյունքում է ձևավորվում իր համար այդ պատասխանները և այն համոզմունքը, որ այն պատասխանը, որ իր համար համոզմունք է դառնում, այսինքն այդ չի լինի այնպես, որ դու գնաս մի օրում ասես, այ պետությունը սա է, մարդն էլ ասի, այս ինչ լավ բան ասեցիր, բարի պետություն սարքենք ու սկսի սարքել, չէ։ Պարոն Իսկարյան, վաղ չկա, որ այս քիչ տոկոսին ամեն դեպքում շատ տոկոսը կուլ կտա։ Չէ, որովհետև շատ տոկոսը չգիտի ինչ ա ուզում, ապրում ա իր օրվա հոգսերով, իսկ այդ քիչ տոկոսը ինքը արդեն գիտի, ինքը ծրագրեր ունի, պլաններ ունի, սկզբունքներ ունի, և ինքը ամենակարևորը արժեբանորեն արդեն համագործակցում է միմյանց հետ, ի տարբերություն նրանց, որ իրար հետ չեն համագործակցում, այլ օրինակ կարելի է իրանց հեշտ մանիպուլացնել հակառակ կողմից, բայց այստեղ կարևոր է հասկանալ, որ ժողովուրդը իրականում միամիտ չի, և պետք էլ չի, որ բոլորը գիտությունների դոկտոր լինեն քաղաքագիտության, բայց եթե լինեն այդ 20,000 մարդը, ում իհարկե վստահելու են 100,000-ավոր մարդիկ, որովհետև այդ մարդիկ ազնիվ են լինելու և անկեղծ են լինելու իրանց նպատակների մեջ, այդ դեպքում այդ ժողովրդին էլ մոլորեցնել չի լինելու, որովհետև այդ 20,000-ից մեկին գալու են ասեն, ախպեր, ես ինչ են ասում, ճիշտ են ասում, այդ մարդն էլ բացատրելու է, ճիշտ են ասում, թե չէ, ու ըստ այդմ որոշում է կայացնելու այն մարդը, ով այդ 20,000-ի մեջ չի, հա, պայմանական ասած։ Պետության հանդեպ այդ հստակ որոշումը, այդ նպատակը պատկերացնելու համար դպրոցից, մանկապարտեզից չպիտի այդ դաստիարակությունը սկսել, և արդյոք մեծ տարիքում, օրինակ այս տարիքում, իմ տարիքում դժվար է մարդկանց ինչ-որ ուղղությամբ տանել, բարդ չի դա լինում։ Դժվար է տանել, գրեթե անհնար է այն դեպքում, եթե մարդ չի ուզում, բայց եթե օրինակ դուք ցանկություն ունենաք, մի օր ձեզ
հանգեք այն մտքին, որ չէ, մինչև դուք չզբաղվեք պետականաշինությամբ ձեր փոխարեն ուրիշի չի զբաղվելու, դուք հաստատ կգտնեք այն գիտելիքը և այն մարդկանց, ում հետ կսկսեք այդ ուղղությամբ աշխատանքներ կատարել։ Ինչ վերաբերում է դպրոցին, անխոս դպրոցից, մանկապարտեզի, ծննդատնից է պետք սկսել, բայց պետք է հասկանալ, որ դա երկարաժամկետ պլաննա, իսկ կարճաժամկետի համար, որպիսի այդ ռեֆորմները արվեն և դպրոցից իրական գիտելիք տրվի մարդուն, պետք է այդ փոփոխությունը քաղաքական դաշտի լինի, տեղի ունենա։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Միսկարյան։ Ձեզ եմ շնորհակալ։ Հարգելի ռադիոլսողներ և ռադիոդիտողներ, հիշեցնեմ, որ թարմ ուղեղով նեիք դուք լսում կամ դիտում, իմ զրուցակիցներ հանրային և քաղաքական գործիչ և ժողովրդավարական հարթակ հիմնադրամի տնօրեն Գարեգին Միսկարյանը, տաղավարում Մոնիկա Մամյան աշխատեց։ Այսօր այսքանը։